2015 թվականին ես այն ժամանակ արտարադատության նախարարն էի, ինքս անմիջականորեն ղեկավարում էի այս գործընթացը եւ ինքս եմ զեկուցել ազգային ժողովում այս օրենսդրական նախագիծը։ Եվ ուզում եմ ասել, որ սա լավագույն հանցակազմի այն ձևակերպումն է, որը նույնպես նույնիսկ առավել մեծ հատկանիշներով է ոշտված շրջանակով, քան ՄԱԿ-ի կոնվենցիան պահանջում է։ Բայց մենք ցավոք սրտի չունենք այս օրենքը, այսպես արդեն օրենք դարձած դրույթը, որ ընդունված է, կարելի ասել, հանցակազմը ընդհանրապես չի կիրառվում, կամ արդյունավետությունը հավասարեցված է զրոյական մակարդակին։ Եթե մենք վերցնենք, համատենք, օրինակ 2018 թվականին քննված գործերը, ապա քննվել է 50 քրեական գործ, որից 33-ը կարճվել է, կասեցվել է 84 քրեական գործով, մեղադրական եզրակացությամբ ուղարկվել է դատարան 1 քրեական գործ, եւ նախաքննությունը այս տարվա փետրվարի 5-ի դրությամբ շարունակվել է 9 քրեական գործով։ Հիմա եւս մեկ ցուցադրեմ տվյալներ եւ հիմա եւ գնահատականը տամ։ Եթե մենք վերնուցում ենք ամբողջ պատմությունը այս հանցակազմի կիրառության, դա արդեն 2016-15 թվականի հունիսի 9-ից է, ապա քննվել է 113 քրեական գործ, դրանից 84-ը կարճվել է, 7 քրեական գործով վարույթը կասեցվել է, 2 քրեական գործ այս հոդվածով ուղարկվել է դատարան, ընդ որում այս պահի դրությամբ մենք ճշտեցինք, երեքվա դրությամբ դրանք 4 քրեական գործն են, որ ուղարկվել է դատարան, որոնցից մեկով արդարացվել է, եւ 9 քրեական գործով շարունակվում է նախաքննությունը։ Ուզում եմ հատուկ նշել, այս հոդվածով որևէ անգամ չի արձանագրվել դատապարտման դեպք, սա շատ վատ է մեր դատական առհասարակ դատական եւ պահ պրակտիկայի համար։ Ստացվում է, որ հոշտակման հոդվածով քրեական գործեր հարուցվում են, քննվում են, ընթացքում դրանք վերաբերակվում են որևէ այլ հոդվածով, շարունակվում է նախաքննությունը, ուղարկվում է դատարան, մարդը դատապարտվում է այդ հոդվածով։ Կամ օրինակ ասենք նույն այդ հոդվածով կարող է ուղարկվել դատարան, բայց քրեական գործով դատաքննությունը շարունակվում է, կամ տեսեք, ընդհանրապես մեր գործով մենք ունեցանք արդարացում, տեղեկացանք, որ դատախազությունը բողոքարկել է այդ ակտը, բայց ստացվում է, որ որևէ մեղադրական դատավճիռ 2015 թվականից այսօր չի արձանագրվել։ Իսկ միջազգային պարտավորությունները Հայաստանի պահանջում են, որպեսզի այս հոդվածով ունենա 80-ը իրավություն։ Իսկ այս հոդվածի հատկանիշներն այնքան մեծ են, որ հնարավոր է նաև